դու կուտակային կես աթոշակի գումար վճարում։ Չէ, կարող վճարում եք, չգիտեք։ Կարող է։ Այո, վճարում եմ։ Դե երևի ավտոմատ փոխանցում են։ Մարդիկ գիտեն, թե ոչ եթե պետական կամ մասնավոր որևէ աշխատանք ունեն եւ 50-ից փոքր են, ամեն ամսվա վարձատրությունից թոշակի համար գումար են կուտակում։ Այդ հիմա են շատերն անտարբեր խոսում։ Բարեփոխումը 2014-ին բնակչությունը դիմավորեց ԴՄՄ-ի բողոքի ակցիաներով։ Այդ ժամանակ որոշվեց առաջինը պետական ծառայողներին համակարգ մտցնել կատակով անունը կպավ կամավոր պարտադիր։ Հետո 2018-ից արդեն այն տարածվեց բոլորի վրա։ Կուտակային կենսաթոշակի այս տարի լրացող 10-ամյակներն ամփոփում սոցապնախարությունից։ Գործարկվել է համակարգը, որովհետև շատ քիչ թվով, բայց արդեն իսկ կուտակային կենսաթոշակ ստացողներ կան։ Ովքեր են Հայաստանի առաջին կուտակային կենսաթոշակ ստացողները, գիտեն, բայց անձնական տվյալների գաղտնիությունից ելնելով չեն ասի կենտրոնական դեպոզիտարիայում։ Հենց այստեղ են համակարգի մասնակիցների համար հաշիվներ բացում ու ռեստեր վարում։ Այո, 42 շահառու պետական թոշակի հետ արդեն ստանում է նաև սեփական հատկացումներով կուտակած գումարը, հայտարարում է Անի Ավետիսյանը։ 40-ից ավելի մասնակիցներ արդեն իսկ կամավորության հիմունքներով միացած լինելով համակարգին արդեն իսկ լրացել է իրենց կենսաթոշակային տարիքը եւ ստացել են իրենց կենսաթոշակ։ Համակարգը լիարժեք վճարումները կսկսի 2037 թվականից, միայն երբ կենսաթոշակի 63 տարեկան շեմին հասնեն աշխատող եւ ծրագրին պարտադիր հիմունքով միացած 1974 թվականին եւ դրանից հետո ծնվածների առաջին խումբը։ Վիճակագրությունը հետեւյալն է. դեպոզիտարիայում այս պահին կա կուտակայինի մոտ 455,000-ի կարգի ակտիվ շահառու։ Աշխատող մարդկանց փոխանցած սոց վճարն իրենք տնօրինում են որպես փայ, փողը ներդրման տալիս համակարգի երկու կառավարիչներին։ Կախված թե ով քանի տարի է գումար կուտակում, վարձատրությունը շատ է թե քիչ եւ դրան ինչքան է գումարվում ֆոնդերից ավելացող եկամուտը, թվերը բոլորի հաշիվներում տարբեր են, բացատրում է դեպոզիտարիայի ներկայացուցիչը։ Կենսաթոշակային հաշվում առկա մնացորդը շատ տարբեր է։ Մենք ունենք ամենաչնչին նվազագույն մնացորդ ունեցող հաշվետերից, հաճախորդից, մասնակցից, մինչև կենսաթոշակային համակարգի մասնակիցներ ունենք, ում կենսաթոշակային հաշվի մնացորդը հասնում է մինչև 18 միլիոն դրամ։ Կենսաթոշակային միջոցները այս պահի դրությամբ գնահատվում են ավելի քան 897 միլիարդ դրամ։ Երկու կառավարիչ։ Այո, այո։ C-Quadrat Ampega Asset Management Armenia եւ Amundi Agba Asset Management Armenia երկու այս կազմակերպությունն են Հայաստանում կառավարում մարդկանց կուտակային կենսաթոշակի գումարները։ Փողն այսպես ասած աշխատեցնելով Հայաստանի պետական ու կորպորատիվ պարտատոմս կամ արտասահմանյան արժեթուղթ գնելով։ Այս տարի առաջին անգամ C-Quadrat-ը ներդրում կատարեց նաեւ ռեալ տնտեսությունում IT ոլորտում։ Amundi-ն միջարժութային հակադարձ ռեպո գործարկնքեց VZB-ի հետ։ Սոցցանցերում երկուսն էլ բնակչության ակտիվ հաշվետվություն են տալիս։ Մեր կողմից կատարվող կենսաթոշակային ֆոնդերը ապահովել են միջին տարեկան 7.2-ից 7.8% եկամտաբերություն։ Տեղեկացնում կատարած բարդ, հաճախ շատերին անհասկանալի ֆինանսական գործարքների մասին։ Մեր կողմից կառավարվող կենսաթոշակային ֆոնդերի ծավալն այս երամսեկի ընթացքում հատել է 1 միլիարդ ԱՄՆ դոլարի սահմանը։ Կուտակային համակարգը Հայաստանում այնպես է ծրագրած 63 տարեկանից հետո քաղաքացին պետական կենսաթոշակից բացի ստանա իր միջին աշխատավարձ առնվազն 40%-ը, որ գումարը բավականացնի ծերությունն արժանապատիվ ապրելու։ Ինքնուրույն մենք հազիվ թե ամեն ամիս մի քիչ փող կողքի դնեինք տատիկ-պապիկ ժամանակների համար, նկատում է սոցապնախարության կենսաթոշակային վարչության ղեկավարը։ Սա Ստանեհիտ Գալստյանի խնայողության լավագույն տարբերակն է։ Սոցիալական նպատակներով ֆինանսական համակարգ է։ Այո, հարկադրանքով մենք մեզ համար, վաղվա օրվա համար ավանդադրում ենք գումարներ։ Ֆոնդերում կուտակվող գումարը անձի սեփականությունն է։ Այն դեպքում, երբ քաղաքացին անբուժելի հիվանդանում է, կարող է դիմել եւ միանգամից ստանալ փողը։ Շահառուի մահվան դեպքում կուտակված միջոցները ժառանգին են, անհրաժեշտ է դիմել նոտարին, ապա համակարգին։ Ով որքան գումար ունի արդեն կուտակային հաշվին, ճշտելու մի քանի տարբերակ կա։ Առաջինը դեպոզիտարիայի կայքն է։ Ունենք այստեղ իմ հաշիվ հավելված, որովհետեղ մասնակիցը հնարավորություն ունի 24/7 ռեժիմով մուտք գործել իր կենսաթոշակային հաշվի քաղվածքը տեսնել մնացորդ։ Թոշակի համար կուտակվող գումարի չափը կարելի է իմանալ նաև բանկային հավելվածի միջոցով կամ բանկոմատի օգնությամբ։ Ստուգում ենք 10 տարի առաջ համակարգին կամավոր պարտադիր սկզբունքով միացած միջին աշխատավարձով քաղ ծառայողի հաշիվը, արդեն 6 միլիոն դրամից ավելի փող կհավաքված։ Հերմինե Բաղդասարյան, Մհեր Կիրակոսյան, Էդմոն Հակոբյան, Լուրեր։